Հոնյալ տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ էր ինձ ես, սուրբ երեսի անունքո, եկեսս է արքայությունքո, երեսին կամքո, որպես էր գինը սերեկլի, սաս մեր հանապազոր, դու մեզ այսօր, երթողում ես պարտիս մեջ, որպես էր մեր թողունք մերոց պարտաբանած, և մի տան ես մեզ իպորտություն, այդ պեկյազ մեզի չարեն, Սիկոյ արկայություն և զորություն և պարկավիճանը սամեն, զգործը ստերած մերոց ուվի հարայն մեզ պեր, և զգործը ստերած մերոց հաջողյան մեզ, ամեն։ Սիրելի երիտասարդներ, ուրեմն նախորդ ամիսների ընթացքում մեր երիտասարդած միության տասերը եղել են անձի վերաբերյալ, անձի ոլորտների վերաբերյալ, որոնք են ֆիզիկական, մտավոր, զգացմունքային, սոցիալական և հոգևոր ոլորտները։ Այս մարդը իր մեջ այս ոլորտները ունի և սրանով է, որ իր անձնավորությունը ընդհանրապես կարելի է սահմանել, ասել, որ ինքը այսպիսի անձնավորություն է, եթե այս մարդկային այս ոլորտներին ուշադրություն դարձնենք մենք և այդ մարդկային ոլորտները ճիշտ կառավարենք, ճիշտ կառավարելու համար այս 4 ոլորտների համար, որ ասեցի ֆիզիկական, մտավոր, զգացմունքային և սոցիալական, կարևոր է, որ հոգևոր ոլորտը լինի։ Հոգևոր ոլորտը դարձնում է անիվ այս ամեն ինչը և այդ անիվը սկսում է ճիշտ շարժվել այս կյանքի ընթացքում։ Սրա մասին ենք խոսել և մասնավորապես նաև շատ կարևորել ենք վերջում հոգևոր ոլորտի դասերի ընթացքում են բանը, որ մարդ արարածը երբևէ պետք է ինքը դեպի Աստված վերադառնա, որովհետև մեղք կա աշխարհի մեջ, ամեն մեկս մեղք ունենք և մեղքը բաժանում է Աստծո և մարդու միջև։ Այդ բաժանումը վերացրեց, անհետացրեց իր գրքի մասին մի դաս անցանք, իր արյունով, այսինքն կարմիր այդ էջով այդ գրքի Հիսուս Քրիստոսը։ Եվ մեզանից ամեն մեկիս ինքը հրավիրում է հաղթանակած քրիստոնյայի կյանք ապրելու, աբաշխարությամբ առաջ գնալու մեր կյանքը։ Եվ կարևորեցին, որ շատ կարևոր է, որպեսի մարդիկ ունեն աբաշխարող մարդիկ լինեն։ Իսկ այդ աբաշխարությունը սկսվում է դարձի գալով կամ մտափոխությամբ կամ մետանոյայով, հա, սկսվում է դրանով, երբ որ դուք երբևէ ձեզանից որևէ մեկը ծնկի է գալիս կամ կանգնում է կամ չգիտեմ իր Աստծո առաջ է գալիս որևէ ձևով և ասում է, որ Տեր, դու իմ Տերն ես և Փրկիչն ես, մինչև այսօր ես քեզ առանց քեզ եմ ապրել, ուրեմն հիմա առաջնորդիր իմ կյանքի առաջնորդող եղի։ Այս անելուց հետո է, որ մարդը կարողանա հասկանալ իր մեղավոր լինելը, խոստովանել, կարևորեցինք, որ ունենան խոստովանահայր, լավ կլինի, որ ունենան խոստովանահայր։ Հիմա այստեղ, օրինակ, տղեկից ոմանց ասեց, գիտեք, բանա, տղեկից էր աղջիկներից էր, չգիտեմ, մի խոսքով, տենց ասեմ, ասեց, ես մի վախենում եմ այդ խոստովանելուց, որովհետև ամբողջ կյանքս 360 աստիճան շեղ եմ, այսինքն ուրիշ ձևի պետք է ապրեմ, ես դեռ պատրաստ չեմ դրան, բայց Աստծուց ավելի լավ կյանք, իրատված կյանքից ավելի լավ կյանք չեք ունենալու, Աստված ինքը կյանքն է, եթե ուզում եք կյանք ունենաք, ուրեմն դեպի Աստված պիտի գնաք, երիտասարդներ նամանավանդ, ձեր ճանապարհները պիտի Աստծո ուղեք։ Եվ այս բանի համար 3 բաներ կար, ասեցինք, որ եթե դուք ուզում եք Աստծու հետ լինել, ուրեմն 3 բաներ պիտի անեք, մեկը ինչ պիտի անեք, խոսակ իր հետ, որ ասում ենք աղոտք, Աստված մեզ հետ խոսակ, լսենք իրեն ինչով, սուրբ գրքով, Աստվածաշունչ կարդալով, և երրորդը էլի մի բան կար, մասնակցենք իր եկեղեցու ծիսակատարություններին, խորհուրդներին, որպեսի այդ շնորը կա հասնի մեզ, որտև այդ շնորը եկեղեցու միջոցով է գալիս հասնում մեզանից ամեն մեկին, մենակ սուրբ գրքով չէ, ոնց է բողոքականներն են մտածում, այվ եկեղեցու միջոցով է գալիս,
Ես պետք է մկրտվեմ, չէ՞ որ փրկությունը գա ինձ հասնի օրինակ։ Ես պետք է մկրտվեմ, ո՞նք են թվաճի ձեզնից։ Սաղոտ են թվաց եք, հա՞։ Մկրտված լավ։ Մկրտված եք, սաղոտ։ Ես ինչ էր աշխարհ այս վերադարձում։ Աջել էր, աջել էր, սաղոտ։ Ուրեմն, ուրեմն, ես պիտի գնամ տիրոջ մարմինն ու արյունը հաղորդություն առնեմ, որ այդ շնորը գա հասնի ինձի, չէ՞։ Ես պիտի գնամ ասեմ Տեր Աջան, մի հատ օրնի իմ տունը կամ կարդա մի հատ վրես հիվանդեմ, որ բժշկության շնորը եթե պիտի գար ասուց, գա ասնի քեզ։ Դրանք եկեղեցու տեսերն են, խորհուրդներն են։ Ուրեմն աղոտք, սուրբ գիրք, ընթերցանություն և մյուս բանն է կար։ Էլի բան կա։ Մի բան է կա։ Ամբողջովին։ Ես։ Ինչի՞ չեք հիշում։ Չէ գրեցի ոչ, ապրես։ Գրելիս։ Ուրեմն գրելա, դա իմ մարդը գրամար գիտի։ Ուրեմն եկեղեցու կամ Աստծո մարդկանց հետ ժամանակ է պետք անցկացնել։ Եթե դու ուզում ես քո հավատքի մեջ զորանաս։ Իսկին հիմա մենք ինչ ենք ժամանակ ենք անցկացնում իրար հետ։ Եթե մենք իրար հետ գնում ենք ինչ-որ մի տեղ, աչելում ենք նաև աղքատի կարիքավոր և այն, ինչ ենք անում, իրար հետ ժամանակ ենք անցկացնում։ Հանդիպում ենք որոշակի մարդկանց, նաև կարանք հանդիպենք հոգևորականների հետ, չէ, որոնք փորձառություն ունեն և այլն, այդ հավատքի կյանքից մեզանից շատ գիտենք, խոսան, կամ որոշ քրիստոնյաների, տես մի բան կազմակերպելու եմ, ուրեմն հանդիպում որոշ քրիստոնյաների հետ, սպորտի ասպարետի, տեկվանդոյիստ են ճիշտ է իրանք Հայաստանում, բայց ոչինչ, դպրոցի հիմնադիր են նույնիս։ Հա։ Ինձ հատկապես։ Հա, չէ, ոչինչ, բայց ասենք մարդը քրիստոնյա է, այդ ամբողջը քրիստոնության սկզբունքի վրա է, ոչ թե արևելյան կրոնը։ Հիմա այս ամեն ինչը հասկացանք, պետք է շփվել մարդկանց հետ։ Ինչի՞ եմ ասում եք գնանք ուխտագնացան։ Մենք լավագույն ընկերությունը դեր պանկանենք, որտեղ իրար այդ հաց կկիսենք, ճանապարհ կգնանք, ուծ եմ այդ ավտոբուսը մի բան ունի բրդենք, բան, հենց իրար այդ, հասկանում եք։ Հատը չեմ ասում, բայց կարելի է կարողակերպել։ Հիմա, էդի շատ կարևոր է, ճամբար գնալ իրար այդ, օրեր ամռանը անցկացնել, չէ, լավ բաներ են։ Հիմա, ուրեմն եղավ, այս չորս բաները պետք են, և ամենակարևորը ոնց որ ասեցի, որ մարդկային կյանքում պիտի դարձը տեղի ունենա դեպի Աստված։ Ես ուզում եմ, որ դուք, որ գալիս եք այստեղ միություն, ձեր կյանքում այդ պահը լինի։ Ուղղակի ոչ թե որ գալիս եք եկեղեցի, այլ մարդիկ կարող գան տարիներով եկեղեցի, բայց այս պահը չունենան իրանց կյանքում, այլ իրոք դուք այս պահը ունենաք դուք և ձեր Աստված։ Ասեք, ձեր Աստված, այ ես ապրել եմ սենց մինչև հիմա, դրանից հետո ուզում եմ ապրեմ այսպես։ Այս շատ հետաքրքիր փոփոխություն կբերի ձեր կյանքերից ներս։ Հիմա եկանք մի այդ բլոկը վերջացրեցինք անձի վերաբերյալ, բայց անձի վերաբերյալ դարձյալ մի մեծ բլոկ ունենք, որը պիտի մենք դեռ անցնենք, մոտ 2 տարի կտևի։ Ուրեմն առաջին բանը, որ առաջին հատվածը, օրինակ սիրել և սիրելա վերնագրված այսօրվա դասը, այսի 2 սերերի մասին է, ինչ սերեր կան ձեր կարծիքով։ Մեր իմաստունը, երկար մորուքով իմաստունը, գրջին կարծիքով։ Ուրեմը սիրել և սիրել, տեսեք, այս պատպիրանով կկարթա միատ։ Ես կարդա։ Այո։ Պիտի սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ սորությամբ։ Սա է առաջին պատվիրանը։ Եվ երկրորդը նման է սրան՝ դու պիտի սիրես քո ընկերոջը քո անձի պես։ Մարկոս 12-րդ գլխի 30-ից 31-րդ համարը։ Ահա, պիտի սիրես։ Ուրեմն սա 2 պատվիրանների մասին է։ Հիմա ես ուզում եմ մեր այս բլոկը, այս բոլոր դասերի, որ մենք պիտի անցնենք, քանի որ վերաբերվում է մեր կյանքին, մեր դրվածքին, սակամաս կամաս կգանք դրան, կոչվում է քրիստոնեական բարոյագիտություն։ Այսինքն ընդհանուր անվանք մեր դասը, որ վերցնենք, այս քրիստոնեական բարոյագիտության մեջ է։ Ինչ կա սրա մեջ, ես ձեզ ասեմ, սրա մեջ կա, ումից ես դու ստրդ, ով է քո նախնին, սրա մեջ կա ընտանեկան հարաբերությունների վերաբերյալ,
Սրա մեջ կա կախվածությունների վերաբերյալ։ Սրա մեջ կա սերային կյանքի վերաբերյալ։ Սրա մեջ կա ծննդաբերության վերաբերյալ կամ չծնելու վերաբերյալ։ Սա լիքը բաներ, ընկերասիրության, խնդիրների լուծման, կոնֆլիկտների վերացման, չգիտեմ, այսպես լիքը այս ամեն ինչը սրա մեջ է մտնելու։ Հիմա ես ձեզ ուզում եմ հաստամ, իհարկե դուք ավելի ուշտ իմանաք, թե ինչ է նշանակում այս երկու բառերը, այսինքն քրիստոնական բարոյագիտություն կամ էթիկա կամ բարոյագիտություն, էթիկան ընդհանուր բառ է, բայց երբ որ եսի լսում եք, ինչ ինչ բանա, ինչ է ձեր միտքը, ինչ է դա ասոցացվում, նայեք այդ բառը, էթիկա կամ բարոյագիտություն։ Առայայում ճիշտ վարվելաձևը ինչու բան եք պատկերացնում առաջին հերթին։ Այսինքն արտաքին վարվելաձև ըստ քեզ։ Հա, էլո։ Բարոյագիտություն։ Ոչ թե էթիկան ասոցացնում են կուլտուրա բառի հետ։ Հա, ուիթ, մշակույթ ճիշտ ասում։ Մշակույթ։ Քաղաքականություն։ Օրինակ կենաց ազգերը մշակույթի մեջ կա, բայց էթիկայի մեջ կենաց ազգերը բաժակվել է էթիկայի կանոններին։ Բայց կարելի է մալիտիկայական։ Ինչ զգացումներ ա, դու ինչ ասացիր օրինակ։ Այսինքն դու արտաք, նայ, ուշադրություն, այստեղ խոսքը գնում է արտաքին ինչ որ բաների վրա։ Շտաբից առողջություն չեն ասել։ Օրինակ, դա։ Ինչ կա։ Լսի, ամաշայից բակ ասեն։ Ինչ։ Էթիկա կամ բարոյագիտություն, գիտ, ուշադրի լսեք, բարոյագիտություն։ Բարին գիտեմ։ Բարեկրթություն չեմ ասում։ Բարին իմանալ, բարին գործել։ Հա, բարեկրթություն ուրիշ բան է։ Հա, դաստիարակություն, չունեմ։ Այդ առաջինը մտա։ Դաստիարակություն։ Եթե ներքին կարգապահություն։ Հա, ներքին թե արտաքին։ Հա, ուրեմն Արման։ Հա։ Արման, Արման ջան։ Ստեղ էս կողմից։ Քրիստոնեական արժեքների կիրառելիությունը կյանքում։ Էլի արտաքին, այսինքն գործողությունն ես դու ասում։ Ճիշտ եմ հասկանում։ Ոչ միայն գործողություն, մտքեր, տարբեր իրավիճակներում ինչպես քեզ պահել։ Բայց լավ որ քրիստոնական չեմ ասեք, ո՞ն համար է քրիստոնական դրեցի։ Էթիկա կամ բարոյագիտություն։ Լավ, գնանք առաջ։ Թիմը կընզում։ Հիմա խաղում ենք մի խաղ քննարկում։ Քանի որ դուք չգիտեմ ինչի սերային հողի վրա եք բան եղել, բաժանվել, մուսուլման են։ Բայց հավաքել եմ ես կոնկրետ, ընդդեմ մի քիչ խառ իրավիճակա։ Չէ, բայց ընդդեմ կա։ Ուրեմն բաժանվում ենք մենք հիմա լսեք։ 3 7 8 հոկյանոց խմբերի 8 Երևան ենք, որ 3 կամ 7, որ 3 խումբ լինի, հա, 1-ը 8 կլինի։ 1 2 3 4 5 6 հաստից գնացինք 1, լավ, էսի 3 6 7 8 Բերեքո բրցանք։ Եղավ, դուք մի խումբ եք։ 2 4 6 8 դուք 9, դուք մի խումբ եք։ Ստեղ էլ մի խումբ եք։ Լավ եղաք, հա, էլի 2 4 6 8 9 10։ Ամենաշատը դուք եղաք։ Հիմա լսեք։ Ուշադի, սա քննարկում ավելի շատ, բայց խումբ պետք է դեր բաներ անեք, որոշումներ կայացնեք։ Ունեմ դուք ամենքը, ամեն մեկը, այսինքն մի նավի ազդակազմ եք, Արագաստանավի ազդակազմ եք, եւ դուք ինչ որ որոշում կայացրեք, ինչ որ հանգամանքների մեջ։ Պատկերացրեք մի սպիտակ նավ, այն նավարկում է Իտալիայից Անգլիա։ Ինչի՞ Հայաստանից Անգլիա չի նավարկում։ Ծով չունենք։ Ծով չունենք։ Ուրեմն դուք նույնպես նավարկում եք այդ նավի մեջ կամ վրա։ Եվ հանկարծ բացանում եմ մի հատ քամի, որը վերածվում է մեծ փոթորիկի, նավը գալիս է հանդիպում է մի մեծ ջայրի, ալիքները ջարջախում են այն, ազնակազմի մարդկանցից մի խումբ փրկվում է, ամեն մեկը մի խումբ է, ուրեմն։ Ու նավապետը ձեր հետ է, մեկը նավապետը նա, հա։ Դուք հայտնվում եք մի ամայի ու անմարտա բնակ գրսում։ Ուզեցի քետերեսոն։ Ես դու եք մենակ քետերեսոն դառնա դստեր վեճի։ Բայց ամառը կապ չտա։ Հա, չի գնա։ Սերտ նորմալ դինը, հա։ Որոնց էլ ծերապա դաժան է գալու։ Չի գնա։ Լավ։ Ամի ես ես կտամ։ Մի քանի րոպե, եթե դրանք 5 րոպե ժամանակ ամեն խմբի։ Աղջիկ ես, այս ընթացքում կկանգնես դես, բայց լսեք նա։
Թիմի յուրաքանչյուր անդամ, ձեզանից յուրաքանչյուր անդամ արտահայտվելու եւ առաջարկի իրավունք ունի։ Ուրեմն ինչ պիտի ասեք, հենա դրած է։ Կարակ մի մի թուղթ վերցնեք ամեն մեկը։ Թուղթը ամեն մի խումբը մի թուղթ։ Հան 3 խումբա։ 3։ 3։ Լսեք, երեխեք ջան, ուրեմն ձեր առաջին գործողությունը ինչ կլինի կրզում, եթե ընկել եք, խրգվել եք, երկրորդը դուք կտրեք առաջնորդ ձեր մեջ, ձեր բոլորը հավասար կանգնեք, հետո երրորդը ինչպես եք պատկերացնում ձեր կյանքը կրզում առաջին երկու ամիսների ընթացքում։ Մեգեն է ձեզանից բանանելու, բայց քննարկեք իրար հետ։ Կարակ առանձնանաք ցեն։ Աջին հավատացե կողմից։ Երուսիկի աջին։ Անա կուպի բան որոշեք գրեք։ Նստեք գրեք։ Հետո դուք բան կանեք, առանձնացեք, դիտե նստեք իրար մոտ, մոտեցեք, կարակ մոտենալ։ Ժամանակ։ Հետո բոլորը թեքեք նստեք քննարկեք։ Ժամանակ։ Այո, ժամանակը գնաց։ Ուշադրություն պետք է գրեք, որտեղ խոսելու է ձեր անձը։ Ուրեմն այնպես ստացվեց, որ երկու թմեր ստիրիլ էին։ Մեկ աղջիկ էր մենակ, մեկը տղեկ։ Ձեր գործերը կրզում շատ դժվար էր։ Ասեմ։ Այս մի խումբը ոչինչ, խառն էր։ Եվ այն կար, եւ այն կար։ Դրա համար այս մի խումբը ավելի լավ վիճակներ կհայտնվի։ Հա։ Ուրեմն փրկվելու կամ ապրելու, կյանքը շարունակելու ճանաչում եք։ Սենց ասեմ։ Լավ, հիմա եկեք ձեզ յուրաքանչյուր խմբի դարձյալ մի քանի րոպե եմ տալիս, որպեսզի դուք առաջինը դուք չեք, իրենք են։ Այո։ Բայց դրանք մտածում են։ Ոչինչ, հիմա դարձեք ես օրինակ։ Քանդում եմ ովա ձեզանից ներկայացնելու։ Անուշիկ։ Անուշիկ, ասա։ Քանդում եմ լսեք, եկեք հարգենք, լսենք, էլի։ Ուրեմն, մեր առաջին գործողությունը կրզու։ Նախ կփորձենք տեսնել արդյոք վիրավորներ ունենք եւ անհրաժեշտ օգնություն ցուցաբերենք։ Հետո տարածքի ուսումնասիրություն կատարենք, որպեսզի գտնենք մեզ համար սնունդ։ Հա։ Խմելու ջրի առկայություն։ Հա։ Եթե կա, այո։ Եվ գիշերելու տեղ։ Դրանք մեր առաջին գործողությունները։ Այո։ Կատարենք նաև աշխատանքի բաժանում, որպեսզի ավելի արագ ստացվի ամեն ինչը, եւ առաջնորդների փոխարեն մենք կտրենք պատասխանատուներ, օրինակ սննդի պատասխանատու, գիշերակացի պատասխանատու, եւ մնացածից արդեն կաշխատենք։ Եվ ինչպես ենք պատկերացնում մեր կյանքը կրծում առաջի երկու ամիսներին, կփորձենք լինել միասնական ու կկազմակերպենք մեր առօրյա միջավայրը։ Ամուսնությունը բացառված է, չէ՞։ Հա, դեռ չկա։ Կողքով մենք ենք։ Հա, հա։ Հետո լավ, լավ։ Մեր մոդել։ Մեր մոդել պայմանը։ Ես մեկ դասը գլի ես տաբելակ եք կրզի։ Լավ։ Հանդիպում խորը։ Սենց բաները դանդում էլի։ Մի խոսքով ընտանեկան լյուքսոտ կսենք ստա։ Լավ, էդի հետո։ Այսինքն դուք որոշել եք, որ այլևս բրբեք կրզում եք իրականից։ Համոշի բան չասեցի։ Անուշ, ասալա։ Աննա, այդ մեր առաջնային կարիքները ապահովելուց հետո հասկանանք ուտել դիքիշերենք, հաց ուտենք եւ այլն, մենք փորձենք պլան կազմենք տեղից դուրս գալու։ Որտեղ ունենք, մենք ունենք հետ։ Մենք դրա մասին դեռ դաս ենք ասում։ Հա, կարծել եմ։ Լավ, երկրորդ խումբ։ Խառը խումբը, որտեղ շատ բաներ հնարավոր են։ Փոխել։ Ասեք որ իրա։ Ես ասեմ, հա Երևի։ Հա։ Ուրեմն առաջին։ Երեք։ Մեր գործողությունները կծում, թե բնականաբար ծրվել են նավից մազապուր ձեղած, այսինքն որ ստեղ մենք առաջինը մտածենք կրակը գտնելու մասին
ուտելի քայտայտելու, այսինքն տականալու էլ, իդեպ ծովքի գիշերը գալու։ Հա։ Հա, որպեսի չծերդահարվեն, առաջնայինը էլ էլ ֆիզիկականի մասին մտածենք, որպեսի։ Այո։ Ոյաթեպենք երկրորդը։ Դուք կնդրեիք առաջնորդ չէ ոչ կունդը ստեղ բաժանվավ երկու մասի մտքերով, մի մասը ասեց այո, մյուս մասը դե մեր, այսինքն մեր մասը այո բացատրելով անձամբ ես, հա, իմ միտքս պեսերով, եթե առաջնորդ տեղի ավելի հեշտ կլինի, ավելի, մյուս մասը… Հա, կանացի սկիզբը ձեր մեջ խոսեց։ Հա, հա, կարելի ասել, կարելի եմ այդպես ասել, մենակ ես չէ էլ, էլ մարդիկ, կարելի ասել 50-50 բաժանվեց, մյուս մասն է, ասեցին, ընտանցքը ցույց կտա, էդել է գաղափար, հա, ընտանցքից ով է… Արդեն կուսակցություններ Առաջի երկու ամիսը կպահանջվեր գոյատևելուն, այսինքը ուշտի կալու, մտածելու, թե ինչպես դուրս կալ էդ իրավիճակից ու պտության ճանապարհ հայտայտելը։ Լավ, շնորհակալ ենք, երրորդ խումբը, Գայան, բայց եք նորեկ չկա ձեր մեջ, դուք խոսես։ Սեղեքտված բարդիկ կան, հետ կրգվածների բարդիկ կան։ Ես ասես խաշարկ։ Ինչոր կանի ձիոր չոր առաջ կերեն խոսանում, այդ է առաջնոր ինձ երում։ Հետ ասեք, ընդրելույթ հետ է։ Սոված է։ Կնչվեմ ասեք։ Առաջի գործողությունը որպես հետպիսին պարկ ուդանք ասուն որ սարենք։ Ընթացիկ գործողություն, բնական է կենսական պայմանների ապահովումը։ Դուք աղոթքով եք սկսում։ Իհարկե, առաջ, այդ ամբողջությունը կներառվի ես մեր խոսքի մեջ։ Այո։ Առաջի կենսական պայմանների ապահովումը, որը չգիտենք հետո ինչ կեղնի, ինչքան ժամանակ կմնանք երկու ամիս կմնանք դե բանը հորիզոնի պես ական կմնանք, հա, ոչ, կնդակ եր նստինք, խոսանք։ Մենք իհարկե շատ մեծ համանական էլի, թե մա իհարկե երկար կարանակ կարծի չկա, ես դիք առանձին ամենս անձնակից ես կդրի։ Ասկեն դուք չեք խոսա, մենակ է լսեք։ Ամենան նման բա։ Հետո աղջիկներն են խոսում։ Առաջնորդ բնական է, ընդրել է շատ ճիշտ է։ Եվ դա դու ես։ Բնական է, էլ հա։ Բացի տներ սարքելուց բնական է կմտածենք ուրեմն տաբան սարքելու, ոչ նավ սարքելու ավելի ճիշտ։ Լավ։ Տաբան սարքելու։ Նո, այն իմաստով որ։ Լավ, կարանակ դուրս կա։ Հա, դուրս կա։ Նավ թե նավակ, փոքր։ Նավակ, միամ նավակ որ հիմանանք կրանակեր տանք, միամ էլ… Այս մետինչ արդեմ կրզին ամայի էր էլի։ Այսինքն նավ սարքելու բան չկա։ Նավակ չներ։ Ատե, եթե չէ, ուղիսոքի ինչ մի դանեք, ոչ մեկ էդ պրգության մասը չմտածեք։ Եթե չկա, որ նավեր ասնում, ինչ էր անում։ Կրակ վարը։ Սոս։ Մենք մի որոշ ժամանակ դուք մնում եք կրզում։ Կրզում են ժամանակ։ Դուք նայք որոշակի կանոններ դրեցիք։ Հեն մենք ոմանք ուզում են բանանեն։ Մի օր է ձեզ լուր է հասնում, արտարուս դեպք է կատարվել, ձեր դիմագիս ընկերներից մեկին սպանել են, իսկ նրա տունը կամ այդ կացարանը, որտեղ ինքը ապրում է, թալանել են։ Ինչ կանի ձեր թիմը։ Ուրեմն մարդ կան, նա հասարակական։ Ձեր թիմը։ Ինչ կանի ձեր թիմը։ Մեկի սպանել է։ Հա, դեռ չկա։ Դեռ ինչ կանեք դուք։ Մարզը մեր է։ Դավե գլուխը ջարդել է։
Ու ինչ էլ ունեն ունեն իրական թա չկա սփյ տարել է։ Կարճ միասնական սուզեն է։ Ստոպ ստոպ։ Չկան են առաջի հերթին են մարդ։ Դեր քեզ չենք ասել։ Ես իմն եմ։ Արի, ես բախտ դեմի լավ բանը դարձել։ Հետո միասնական ֆիլմ կազմեք միասնական։ Մի ամբողջական կոմպլեքս պրոստանից բարձրամասն ինչպես է եղել այս ալը։ Լավ մյուս թիմը։ Եկեք նշենք մյուսներին։ Ասեք հենա։ Դուք ինչ կանեք։ Ստեղ ավելի հեշտերներ որ լիդեր ունենանք, եթե թիմը լիդեր, նու այդ կարծի դա հարաշն ունենա, հա? Ավելի հեշտ կլիներ, ովսպես հարցերը ավելի հեշտ այն ինչ ղահարը։ Իսկ եթե չկար պրոցեսինգ դիմեն, իսկ եթե չկար կընտրենք, ինչ ա գնացի։ Լավ, ընտրել եք։ Պրոցեսին մարդ են սպանել։ Մարդ են սպանել, հետո։ Ձեր մեջից բլինի դի։ Հա, դա կարող է սպանողն եք ընտրում։ Հա։ Կարող է հավանանալ։ Ինչ դանեք։ Չեմ հուզություն։ Ո՞նց է շարունակելու այդ կյանքը ապրել, էլի մարդ է սպանել։ Ձեր կասեք լավ, հերը այն անիծած մեռածա, հա։ Չէ, չէ, դե դու Սպամարտաս փանին դինք դնի բացահայտի։ Առաջին այդ մարտում ողարկավորություն։ Արի, կարիք, այդ մարտը նորմալ, հա։ Երկրորդ հերթին արդեն լավ արա։ Այդ ախոզություն կա, նայեք ով է։ Սպանող, եթե մենակ մենք։ Մեր թիմի ծումը մենք շարունակում ենք։ Դարձրեք, դարձրեք մեմա։ Այլեք, ճիշտ ես ասում։ Այն աղջկա վրա քիչ ա խոսում։ Չէ, դու։ Հա, դու ինչ կանես։ Իսկ հիմա մենք առաջ է դիակ ուսումնասիրենք։ Ինչ է թող ասի։ Մեծ։ Հա, մեջ խոփի մեջ բոլորը աշխատում են դիակներից չեն բաներ հանդիպում։ Ես եմ ասում, աղջիկ։ Անունը պիտի ասես ամեն անգամ մինչև իջնեն։ Ես դուք չեք։ Բոլորս։ Նարինե։ Նարինենա։ Ասա նարինե։ Էդ ցեփ կոմանդի չի դեմ որ հետաքրքրությունը օգնի։ Որովհետև հաստատ կասկածները շատ լայն կեղնին, ամեն մեկս մյուսի վրա կկասկածենք ու չենք վստահ ու քաոս կառաջանա։ Իսկ եթե չկասկածեք, մի մանկանք ինչ ես քեզ դիտում եմ։ Մանը գաք։ Չենք կրակում։ Լավ։ Իսկ եթե օրինակի համար մարդու վրա ասա գլուխն են ջարդել ու ինչ որ բանով ջարդել են, չէ՞ հաստատ, ինչ որ իրով են ջարդել։ Չէ, մեկի ծրագիրն է, չէ՞ ինչ որ բան հետ կթողած կլինի հաստատ։ Աչքեն հետաքրքրություն ունի։ Հիմա լսեք։ Լսեք ինձ, երբ մարդիկ հայտնվում են դրսի այս պայմանների մեջ, ուրեմն պետք է պայմանավորվեն առաջին հերթին, թե իրանք ինչ օրենքներով պետք է ապրեն։ Բայց երևույթը, երբ որ իրենք սկսում են պայմանավորվել, որ որոշակի կանոններով պետք է ապրեն, այսինքն մեկ ամբողջը չպետք է ուտի, օրինակ սնունդի, մյուսը չթողի, իրանք ինչ որ կանոններ են դրում։ Ուրեմն այդ դեպքում, երբ որ դուք միասնաբար եք ապրում, ձևավորում եք մի փոքրիկ պետություն, դրսու վրա ձևավորում եք որոշակի պետություն, երբ թիմը կանոնները ունի դրսու վրա, նա ստեղծում է իր էթիկան, այսինքն էսի կարելի է, էսի չի կարելի, ճիշտ չի։ Իր բարյակիր ժան, մենակ եղած հացը մենակ վերցնել հապելը ճիշտ չի, պիտի կիսվես, հա, էթիկայա։ Եվ երբ դուք սահմանեք այդ կանոնները, իսկ հետո էլ սահմանեք դրա պատիժը, իսկ եթե բռնեք օրինակ ամը մարդ ա սպանեք, մենք ես կանենք, ինչ ամա սպանեք։ Հա, բայց չէ, ամբողջ խնդիրն էնա, որ եթե որոշեք նաև, թե այդ էթիկական կանոնները խախտողը ինչ պատիժ ունի, դուք ստեղծեք օրենք։ Ես ուրեմն կանոն լսեք, օրենքը ընդհանրապես հիմնվում է էթիկայի վրա եւ ներդրում է նրանց համար, ովքեր որ իրանց ներքին խղճի բանով չեն կարողանում այդ էթիկ սահմանները պահել։ Այսինքն ինքը չի կարում իր օրենք ունի իր մեջը, բայց ինքը գողանում է, որ չի կարողանում առանց օրենքի այդ ամեն ինչը ինքը պահի, օրենք է պետք իրեն համար։ Ուրեմն պետության մեջ օրենքը որոշակի պաշտպանություն է այն մարդկանց համար, ովքեր որ ավելի թույլ են, բնակիչների համար։ Եթե նույնիսկ որևէ խումբ չունի այդ կանոնները, ապա առանց այդ կանոնների էլ գոյությունի, ուրեմն գոյություն իհարկե սարսա մեկ այլ մարդու հարանելը, սպանելը համարում է սխալ բան։
Այսինքն օրինակի համար երբեմն հարց են տալիս, չէ՞, ասում են, Աստված, երբ որ եկավ իրան չճանաչողներին ո՞նց է դատելու։ Չասենք մեկը քրիստոնյա չի եղել, իրան ո՞նց է դատելու։ Ուրեմն քրիստոնյաները իրանց դատելու Հատաստանի հարցը արդեն լուծել են ամեն մարդ։ Անցել են, թե ով որ չի լսել Քրիստոսի մասին, իրանց մասին են մտածում, իրանց մասին են մտածում։ Հիմա առանց, հա, կան, լիքը մարդիկ հարցնում են այդ հարցը, ինքը եկեղեցի չի գալիս, հաղորդություն չի վերցնում, ինքը կնքված չի, բայց մտածում է, այ եթե Մադագասկարի կողքին մի հատ կղզի կա, ու այդ կղզի վրա ապրում է, եթե ադրենք մի հատ մարդ, որին ավետարանը չի հասել այդ խոսքը, եւ այլն, եւ այլն, բա ինքը ինչ ոնց պետք է փրկվի, թե չփրկվի, այսինքն սրա մասին են մարդիկ մտածում, իհարկե ասում եմ, առանց դրա էլ պատասխանը սա է սուր գրքի, որ իրանք իրենց օրենքով են դատվելու, ներքին խրճի օրենքով են դատվելու, որտեղ այդ խրճի օրենքով է ոչ մի տեղ մեկի ունեցվածքը վերցնելը, գողանալը լավ բան չի համարվում, առանց օրենքի է, խրճի օրենքով է, ուրեմն ամենքի թալանելը, դուք իբրև թիմ պիտի հասկանաք, ցանկացած թիմ պիտի հասկանա, որ միասին ապրելու համար յուրաքանչյուր բնակչի կողմից անհրաժեշտ է պահպանել հիմնական բարոյական կանոնները, հակառակ դեպքում կղզու մեջ կյանքը կդառնա վտանգավոր ու անհանգիստ, այդ պետության մեջ էլ արդեն այս կանոնի պահպանումը հանգեցնում է ուրեմն բնականոն կյանքի, եթե պահում եք այդ կանոնները որոշակի, որ դուք որոշել եք բարոյական, ուրեմն լավ է ամեն բան, ուրեմն ոմանք կարծում են այսօր աշխարհում եւ նաեւ քրիստոնեությունից դուրս, դա մեզ չի վերաբերում, այսօր աշխարհում շատ էս բանն է գնում, որ չկա կանոններ, որոնք նույնն են բոլորի համար, ամեն մարդ ապրում է այնպես, ինչպես որ ինքը հարմար է գտնում, մի անգամ ապրելու մարդը, հետեւաբար ինքը այտենց հարմար է գտնում, այսինքն օրենքներ չկան, պարտականություններ չկան, մարդը գտնում է, որ մի անգամ ապրում, ճիշտ ապրել է նա, որ ոնց կարա ապրի, ուրեմն սա, բայց շատ ամենահետաքրքիր այն բանի մեջ է, որ երբ որ ինքը որ հեշտությամբ կարա գողանա, կարողա մեկին հիմարացնի, խափի, ինքը սկսում է բողոքել, եթե ուրիշը նույնն անում է իր հանդեպ, հասկանում ես, բոլորը ակնկալում են, որ մյուսները որոշակի սկզբունքներով պիտի ապրեն, բայց ինքը չէ, որոշակի սկզբունքներով իր հանդեպ պիտի ապրեն, ուրեմն այս սկզբունքները կամ կանոնները, սրանք սկզբունքներ են մարդու մեջ, ոչ թե դուրս, նայեք այսօր երբ որ հարցրեցի, ասեցիք դե ոտը ոտին քցեր եւ այլն եւ այլն, այդ մարդու մեջ ուրեմն այդ սկզբունքները անվանում են էթիկա կամ բարոյագիտական կանոններ, այնպես ասեմ, հա, ուրեմն մի հատ պատմություն եմ ուզում պատմեմ, կարթակ ավելի ճիշտ, ուսուցիչ Պողոսի փիլիսոփայությունը, մի հատ Պողոս ուսուցիչ կար, որին գալիս են եւ բողոքում են, ով է գալիս է բողոքում, Տիգրան, ասա, Պետրոսյանը կողացել է իմ գրիչը, շարունակեմ, այս ասելով, չէ, դա դու չես, Սմի Պողոսն է, Տիգրան, այս ասելով ուզում ես դատապարտել քո երկորը, բայց Պողոս ինչ է կողանալը, իսկապես լավ է, այս աշխարհում ամեն բան հարաբերական է, բարոյականությունը նույնպես հարաբերական է, բացարձակ բաներ չկան, հասկանում ես, չկան, հաստորեն բացարձակներ չկան, բացարձակապես ճիշտ ես, դու չես կարող քո արժեքները պարտադրել մեկ ուրիշին, դու ես այդպես մտածում, որ դա վատ է, չես կարող պարտադրես, որ մեկ ուրիշ է դա պարտել, եւ այն ամենայնիվ Պողոս ինձ թվում է, որ գողությունը վատ է, Տիգրան ջան, լավ ու վատ հասկացություններ չկան, ուրեմն, բայց լավ, հանում քեզ, ես հիմա կգնամ ու Պետրոսյանի հետ կապ կխոսեմ այս թեմայով, դրա մասին մի էլ մտածիր, նա պարզապես հենց նոր քշեց տարավ ձեր մեքենան, ո՞նց է, ի՞նչ նա գողացավ իմ օփելը, ինչպես է նա համարձակվել դարել, բայց չէ որ դա Տիգրան ջանի մոբել դա, իսկ ով է որոշում, ինչն է լավը եւ ինչն է պատահ, ուրեմն Երկեք ջան, այս պատմությունը լսեցիք,
Լսեք, էլի, խնդրում եմ, ովել ես խողացել եմ։ Դորտարան։ Ուրեմն, եթե ուշադի նայեք դուք ձեր շուրջը, ավելի։ Եթե ուշադի նայեք ձեր շուրջը, կնկատեք, որ ամեն տեղ կան որոշակի օրենքներ։ Օրինակ, եթե ցանկանում ես դու այս գիրքը կարդալ, սենց չես բռնի կարդալուց։ Եվ ոչ էլ այս վերջից կկարդաս, բաց է սկզբից և ուղի կբռնես գիրքը ու կկարդաս, ուրեմն դա պետք է, որ գիրքը կարդաս, ուրեմն նրանք էլ ովքեր, այսինքն դուք, եթե քրիստոնեական էթիկայի գրողներ եք, մենք հավատում ենք, որ Աստված է ստեղծել տիեզերքը և մարդուն, Աստված լավ գիտի մեզ, և ինչ որ ինքը ստեղծել, ինքը լավ է ճանաչում, հետևաբար նա գիտի նաև, թե որն է լավագույնը մարդկանց հետ հարաբերությունների մեջ, ոնց մենք պիտի կազմենք մեր հարաբերությունների իրար մեջ, ինչպես նաև գիտի, թե անձամբ մեր համար ինչն է լավը, մենք կարող է տարբեր գաղափարներ ունենք այդ լավի կամ վատի մեջ, Աստված գիտի իր ստեղծագործությունը, գիտի որն է լավ մեզ համար, որն է վատ մեզ համար, դա բոլոր մեծ սպեկտրով կարա, ձեր անձնական կյանքից վերցնեք, չէ, հերեք մեկ էլ խոսում է, ասում է դեմ երկու տարի միատկով էտ ընգերություն է անում, ասում է տո առամոտ է հելա իմացավ, ասենք զգացի, որ ես իրան չեմ սիրում, ու բաժանված ենք ճիշտ արմի հարաբերություններ պահպանում ենք և այլն և այլն, բայց լավա թե վատա, նայենք թե Աստված գիտի որն է վատ, Աստված ինչ կպատասխաներ այսպիսի բանին, կարել էր երկու տարի այդպես ապրել կամ չապրել, ինչ սկզբունքներով եք ապրել այդ երկու տարի իրար հետ, հասկանում ես, ճիշտ եք ապրել սկզբը, հիմքը ճիշտ աղել թե չէ, ուրեմն Աստված գիտի անձնապես ինչ է, պետք յուրաքանչյուր մարդու, որպեսի աշխատի այն մեծ մեխանիզմը, որ մենք հասարակություն ենք կոչում, աշխատի առանց ձախողումների, ինչպես նաև, որ մարդիկ չվնասեն իրար, նայեք, այսօր երբ որ սկզբունքները հանել են, ասմը պարտադիր չի օրենքները, չէ, այս մարդու համար ճիշտ է, հասել ենք են իրավիճակի մեջ աշխարում, և մեր հանրապետությունից ներս էլ, չէ, որ ասում են այս բանը նորմալ է, ինչ-որ աննորմալ է իրականության մեջ, օրինակ շատ նորմալ է, մեկ ամիս առաջ, չէ, մի ամիս է չկա, մի շաբաթ առաջ մեր պարլամենտը ընդունեց մի օրենք, որով սահմանում է, թե ինչ է ընտանիքը, և ընտանիքը սահմանում է ոչ թե կնոջ և տղամարդու միությունը, հա, սիրո արդյունքը մեղած միությունը, այլ երկու պարտնյորների, հա, միությունը։ Ինչ գիտեմ, եվրոպական այն չէ, բայց դուրը բացում ես մի բառը ընդհանրապես, հա, դուրը բացում, որպեսի, այո, սկսվի արդարանալ, որ ընտանիքը նաև երկու նույնասեր մարդկանց պարտնյորությունը, տենց ասեմ։ Մեզ մի նայք, ինկասպես լողալով կասնեմ են կզի։ Իմ ոտես կեշ պուստկուտան ես։ Նա, ամբողջ, չեն ամբոր, այսինքն, այս հարաբերական չէ պիտի լինի, որ Աստված գիտի, որն է լավը և որն է վատը, Աստված գիտի մուշեր, որն է լավը, որն է վատը մեզ, բացի այդ, դուք ինքներդ եք հասկանում, թե ինչն է վատ, ինչը ոչ, երբ դա վերաբերում է այնպիսի գործողությունների, ինչպիսին է սպանությունը, գողությունը և այլը, այսինքն Աստված դա հասկանալը դրեց մարդկանց խրճի մեջ, ձեր խրճի մեջ կա, ուստի գոյություն ունի, բացի ես գրավոր օրենքից, նաև չգրված օրենք, որ ձեր մեջ է դրված, դուք դա հասկանում եք, ձեր խեղջի մեջ դրված է, ուրեմն ինչ չգրված օրենքներ գիտեք, օրինակ դուք, ինչ չգրված օրենք գիտեք, ուրն էվ չի կարված, չի կարված, կարված չէ, բայց կոխըջի մեջ կա էլի, ուր է, ով է ձեր բարսացնում, ադու էր կասես, սկսպիս տրանսպորտի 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 տրանսպորտի
Ատեղ չունես։ Էս Եվ դուք որոշակի օրենքներ չեք սահմանել, իսկ դուք օրենքներ չեք սահմանել ապրելու։ Ասում եմ դուք միմյանցից սպասում եք, որ համապատասխանը մեկը դուսին համապատասխանեք այս չգրված օրենքներին։ Օրինակ մի սպանի, մի գողացի, ոնց կարա դուք մտածում եք, ոնց կլինի, որ մեր մեջ մեզանից գողանա։ Այսինքն բան չունենք էլ, հասկանում եք։ Մենք առաջին օր գրել էինք, մեկի նկատում էինք, հենց մենք ինչքան ու իրար գիտենք հավարապես կհասկանանք այս հավատքի, հա, նաև մենք որ գրել ենք փառք Աստուն փառք դա, դու համար ինչու չենք կենտրոնացել այդ մտքի վրա, որտեղ գիտենալը, որ մենք որպես քրիստոնյա ենք արդեն մեզի ջան։ Այդ այնուամենայնիվ դուք քրիստոնյան մտածում եք, որ այդ օրենքները հասկանել է, որ չպիտի գողանա։ Այո, այսինքն մեզի համար ավտոմատ օրենքները սահմանած են, չպայելու դեպքում ինչ պատի, այդիկ չեն մտածում։ Լավ, իսկ ձեր կարծիքով Աստված ինչ օրենքներ է սահմանել մարդ, որ իրար հետ կարողանա նորմալ ապրել համակերպության մեջ ապրել։ Ո՞վ կարասի։ Ես ուրքի մեջ մի խաբար ասարաց։ Որս պատրիանները։ Ո՞վ։ Չեն գնում գրապարտակին, բայց 10 պատրիաններ չի գնում։ Հա, օրինակ 10 պատրիան, շատ պատրիաններ կա։ Պատրիաններ։ Դասի մասին լսել եք։ Այո։ 10 պատրիաների մասին լսել եք։ Այո։ Էջ ի՞նչ եք, գիտեք, 10 պատրիանից ո՞րը գիտեք։ Ինչի՞ դերս։ Չէ, սկզբից։ Միրոպե, միրոպե։ Մեկ է ասա։ Ուրիշ ասվածների չծառայես։ Վերե չկներեք, վերևում երկում երկում քերքիտա ջրեմ։ Ուրիշ ասվածներ չունենաս։ Հա չունենաս կներեք։ Որպես ծառայես, հասա հետո։ Ես եմ Կոտեր Աստվածին դա։ Գուրջ սինես։ Մեծ ամասին նման։ Հետ հասիրուց արևանից ասածի վրա ասվածներ։ Այո, շատ սրպայի։ Կա։ Այի որ նորա։ Ինչ ա ուրիշ ունեցված քյուրա աշխատում է։ Հարգես օրը։ Հարգե չէ, բաժեր օրը։ Նայեմ գյացի հարգ։ Ինչ ասեցի։ Նիշանացի։ Ահա։ Գյացի։ Նիշանացի։ Նիշանացի։ Միշտանի։ Սիրտ կոտնում է, որպեսի ֆիքսել։ Ատի քորը դմորը։ Ասել է ինձ։ Ինչ։ Կոտեր Աստանում։ Զուտ միտոս։ Այո։ Զուտ բանը մի հավ։ Այո։ Մեկ է ասում։ Արևանի, արևանի ուտեցվածքի վրա ունեցվածքի է ունեցել։ Ասել է շուտ նկարչում միտոս։ Լավ։ Ուրեմն տեսակ, այսքանը հիշում եք, 10 պատվիրաններ է կար։ Բայց ամենա։ Հետաքրքիրան է, որ այս 10 պատվիրանները ընկածեն ամեն երկրի գործածվող օրենք գրքերի օրենքների հիմքում։ Բայց էթիկան ավելի շուտ չգրված օրենքն է։ Աստված որպեսզի ծառայաբերնի մեր հիշողությունը տարբեր 600-ից ավելի օրենքներ կան Սուրբ, հա? Ավելի շատ օրենքներ կան, ուրեմն Սուրբ գրքում չեմ հաշվել, բայց 600-ից ավելա։ Ուրեմն նա կարծում է, որ դրանք բավարար են, ընդամենը երկու պատվիրան կատարելը բավարար է։ Ես խնդրում եմ քեզ, որպեսի հիմա սիրելի այսօր աշխտեր մտնում։ Բացի Մարկոսի ավետարանի 12-րդ գլխի որը 12 գլուխը Մարկոսի ավետարանի ու կարդա 28-ից 31 համարները առաջին պատվիրանը ինչ ասում օրենսգետներից մեկը մոտենալով լսում էր նրանց մինչև վիճում էին երբ նա տեսավ թե Հիսուս նրանց պատասխանը լավ տվեց հարցրեց նրան եւ ասաց որ պատվիրանն է առաջին եւ Հիսուս ասաց ամենից առաջինն է լսիր Իսրայել Մեր Տեր Աստվածը միակ Տերն է, եւ դու պիտի սիրես քո Տեր Աստծուն, քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ ներքով ու քո ամբողջ զորությամբ։ Սա է առաջին պատվիրանը, եւ երկրորդը նման է սրան։ Դու պիտի սիրես քո ընկերոջը, քո անձի պես, չկա ուրիշ պատվիրան ավելի մեծ, քան սրանք։ Վերջ։ Ես կան եմ ուզում, հարթայ։ Ուրեմն հիմա ո՞րն է հեշտ, 10 պատվիրան պայքան 600, թե 2 պատվիրան։ 2։ Միսի, եթե այդ 2-ը սանես են մնացած, չես ծախտել։ Ուրեմն ո՞ր մասի իրեր իրեր ամեն 10-ը նագրված, 2 իրեր։ Ուրեմն 2 պատվիրանը անշուշտ ավելի հետաքրքիր է։ Հիմա ձեր կարծիքով էթիկան ի՞նչ է։ Էլի ամեն խմբիտ եմ հարցնում, մի օգտի բաց այդ։ Մեկը։
Մեկը կթեմ գա նույն կերակայան տված օրենքները չհավասարեցնեք էթիկան։ Չէ, չէ, ես ուրիշ բան եմ ասում։ Ես չեմ հավասարեցնում, այլ հարցնում եմ։ Ես մեր ասացի հինքի վրա։ Էթիկան ո՞րն է։ Այսինքն քո վարունգը դիմացնի նկատմամբ։ Էթիկան դա ներքին քո վարունգը, օրենքը։ Ոչ թե արտաքին քո կատարած բաները, այդյալից բխումա կատարած։ Այո, շնորհք։ Հա։ Լավ, գնացինք առաջ։ Իսկ ինչ է քրիստոնեական բարոյագիտությունը։ Էսի պիտի ուղակի կարդանք։ Բարոյագիտությունը վարքագծի սկզբունքներն են, որոնք առաջնորդում են մեզ մեր կյանքում եւ այլ մարդկանց հետ հարաբերություններում։ Վարքագծի սկզբունքը ոչ թե վարվելակերպը, այլ վարքագծի սկզբունքները, ես ոնց պիտի վարվեմ։ Իսկ քրիստոնեական բարոյագիտությունը կյանք են սկզբունքները, որոնք Աստված է տվել մարդկանց եւ որոնց պետք է հետեւի յուրաքանչյուր մարդ, ով իրան քրիստոնյա է համարում։ Այսինքն սրանք գրված օրենքներ են, բայց ներքին մեր վարվելակերպը կառավարող օրենքներ են քրիստոնական բարեագիտությունը։ Ուրեմն լսենք մի առակ։ Կար ժամանակ, երբ թակավոր էր ապրում, լավ թակավոր էր, ով շատ էր սիրում իր պտատակներին և բարի էր նրանց հանդեպ։ Բացի այդ, նա շատ էր ուզում, որ նրանց կյանքն ավելի լավ դառնա։ Նա հաճախ էր մտածում, թե ինչ բարի գործ կարող անել իր պտատակների համար, բայց ոչ մի կերպ չէր կարողանում մի բան մտածել, որը միանգամից կուրախացնի բոլորին։ Դրա համար նա ոչ մի լավ բան չէր անում, նա վախենում էր, որ ինչ-որ մեկին կուրախացնի, իսկ մնացածը վիրավորվեն իրենից և նրան չար կանվանեն։ Այսպիսով թակավորը մեռավ, չհասկանալով, թե ինչպես ուրախացնի բոլորին։ Նրա մահից հետո նրան գրեթե չէին հիշում, թե ապրեց ու ապրեց որպես լավ թակավոր, բայց իր կյանքում ոչ մեկի չուրախացրեց։ Այդ նույն թակավորությունում ապրում էր մի գյուղացի, ոչ մորացկան, ոչ հարուստ, ոչ չար և ոչ հրեշտակ, բայց նա միշտ իր կարողությունների չափով օգնում էր իր հարևաններին, ինչով կարողանում էր, դրանով էլ օգնում էր։ Այս գյուղացին թակավորի հետ նույն օրը մեռավ։ Նրա հարևանները մինչ օրս բարի խոսքերով են նրան հիշում։ Պարզվում է, որ իր կյանքի ողջ ընթացքում նա շատ մարդկանց էր օգնել, չէր ուրախացրել, բայց օգնել էր։ Ուրեմն հասկանում եք, գիտենալը չի, այդ քո վարմունքն է քրիստոնեական բարոյագիտությունը։ Քրիստոնեական էթիկան Քրիստոսի ասացի համաձայն քո ապրելն է, քո մարդկանց հանդեպ քո վարմունքն է։ Թակավորը շատ լավն էր, միշտ մտածում էր ոնց ուրախացնի, բայց չկարացավ իմանալ ոնց ուրախացնի, բանը չարեց իր կյանքում։ Իսկ այս մարդը թակավոր չէ, ինչ որ կարում էր օգնել, նա չգիտեմ, մեկին պիտի օգներ, բայուսակը տաներ, չգիտեմ, պիտի փայտը ջարդեր, ասա օգնեց, չուրախացրեց, հա երջանիկ չդառավ այդ իրանք այդ գործով, բայց ինքը վարվեց որոշակի ձևով։ Ուրեմն այս վարմունքի մասին է խոսքը։ Ուրեմն Աստված մեզ օրենքներ է տվել մեր համակեցության համար, եւ այդ օրենքները վարմունքի վերաբերյալ են։ Օրինակ, ամենամեծ ոսկե օրենքն է, չէ՞, այն ամենը, ինչ որ դուք կամենաք, որ մարդիկ քեզ անեն, այդպես եւ դուք արեք նրանց, Մատթեոսի 7-րդ գլխի 12 համարը։ Իրականում այդպես վարվելը դժվար է երեխեք, դուրին չի, բայց երբ որ մենք այդպես չենք վարվում, մենք մարդկանց փոխհարաբերությունները խախտողներ ենք դնում, մեր խիղճը հաճախ կսկսի տանջենում, մեր շրջում մենք խաղաղություն չենք ունենա, եթե մենք որևէ մեկի հետ վարվում ենք այնպես, որ չենք ուզենա, որ մեզ հետ վարվեն։ Այսպիսով եկեք այնպես անենք, որ ուրիշներին ինչպես որ ուզենայինք, որ իրենք վարվեն մեր հանդեպ։ Ուրեմն շնորհակալություն եմ ձեզ հայտնում մասնակցության համար, եւ մի խնդրանք ունեմ, առաջադրանք ունեմ։ Երկու պատվիրաններ հիշեցինք՝ Սիրիկո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, հոգով ու ցամբ, եւ Սիրիկո Ընկերոջը քո անձի պես, քո անձի պես։ Այս երկու պատվիրանով փորձեք այս շաբաթ ապրել։ Մենակ մի շաբաթ հարցնել եմ, բայց այս շաբաթ փորձեք ձեր կյանքը մի տեսակ այս երկու պատվիրանների մտածողության մեջ անցկացնել։ Իմացեք, որ այդ դեպքում կյանքը կլինի ավելի լավ, քան եղել է մինչև հիմա, ձեր և ձեր շրջապատող մարդկանց համար։ Աստված ձեր հետ, վերջացրեցինք այսօրվա 10-ը։